Բարև ձեզ, հայ ժողովուրդ, ես Ստեփան Գրիգորյանն եմ, այսօր հոկտեմբերի 10-ն է, այսօր էլ ունենք շատ ու շատ բաների մասին խոսել, նորից կոչ եմ անում վարչապետին Հայաստանի Նիկոլ Փաշինյանին գնալ Ստրասբուրգ հոկտեմբերի 18-ին, այնտեղ պլանավորվում է ելույթ Նիկոլ Փաշինյանի Եվրոպարլամենտի առջև, հիշում եք, ես ասել եմ, Եվրոպարլամենտը իր նիստերը անում է և Բրյուսելում, և Ստրասբուրգում, այս նիստը կլինի Ստրասբուրգում, ես կոչ եմ անում, որ Նիկոլ Փաշինյանը գնա այնտեղ կոնկրետ լուրջ արդյունքներով, օրինակ, հապկից դուրս գալու հայտարարություն անելով միջև Ստրասբուրգ գնալը։ Երկրորդ տարբերակը, որով կարող է հանդես գալ Նիկոլ Փաշինյանը, մերժել Ռուսաստանին Սյունիքում դնել հյուպատոսություն։ Ինչքան հասկանում եմ, կամ Մեղրիում, կամ Գորիսում ուզում են դնել հյուպատոսություն ռուսները։ Դա վտանգ է հայ ժողովրդի համար, կասկած ես չունեմ, որ կառավարությունը դա հասկանում է, ստեղ ես ոչ մի կասկած չունեմ, բայց պետք են կոնկրետ գործողություններ։ Տագնապալից լուրեր շատ է, վերջի հոդվածը, որը տպեց Սերգեյ Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարարը, էլ ավելի տագնապը ավելացրեց, այնտեղ կա միտք, որ այս խաղապաները, որոնք մասնակցել են հայ արցախահայության հայաթափման, կոպիտ ասած Լեռնային Ղարաբաղի հայաթափման, արցախահայության հանելուն Լեռնային Ղարաբաղից, այդ խաղապաները պլանավորում է Ռուսաստանը տեղափոխել Հայաստան։ Իրոք շատ վտանգավոր է։ Մենք հասկանում ենք, ինչու իրանք ուզում են տեղափոխել Հայաստան։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ պլանավորում է հարձակում Հայաստանի վրա։ Արիթը որն է, իբր ինչ-որ անկլավներ կան ու այդ անկլավները մենք պարտավոր ենք վերադարձնել։ Բայց Ադրբեջանը հասկանում է, մեր զինվորը կպայքարի միջև վերջ հայրենիքի համար։ Ու թիկունքում ուզում է, որ ունենալ ռուս զինվորներին, ովքեր թիկունքից կահրված են մեր զորքերին։ Չտեսնել դա հանցագործություն է։ Ես խոսում եմ ոչ միայն իշխանությունների մասին, ես նաև խոսում եմ պրոռուսական քաղաքական ուժերի մասին։ Նաև այն մոլորված մարդկանց, ովքեր միջև այսօր հավատում են, որ Ռուսաստանը ինչ-որ լավ բան կարող է անել Հայաստանի համար։ Այո, դա հանցագործություն է հենց ձեզ կողմից էլ, մի քցի մենակ իշխանության վրա։ Լուրջ է վիճակը, կան դրական զարգացումներ, ես կխոսեմ, բայց մեզ չեն թողնում հանգիստ։ Շատ ուշագրավ ինտերվյու տվեց Մարինա Կալյուրանդը, Եվրոպարլամենտի անդամ, մեծ հայ ժողովրդի բարեկամ, նաև դու գիտեք անցան Երևանի քաղաքապետի ընտրությունները, ընտրվեց Տիգրան Ավինյանը, մի երկու խոսք նաև դրա մասին ես կխոսեմ։ Ուրեմն այսօր մենք ունենք շատ լուրջ խոսալու առիթ, լուրջ հարցերի հետ կապված, ու ես կուզեի դրա մասին խոսել։ Դու գիտեք, որ այսօր առաջին նիստը հոկտեմբերի 10-ին կայացավ, Երևանի ավագանու նիստը, որը պետք է առաջին նիստում ընտրել քաղաքապետին, նաև այլ պաշտոնյաներին, բայց բոլորս հասկանում են, գլխավոր ընտրությունն էլ կապված էր հենց քաղաքապետի։ Հիշում եք, ոնց էր դասավորվածությունը, քաղ պայմանագիրը հանրապետության կուսակցության հետ միասին ունեին այդ երկու ֆրակցիաները 32 ձայն, 3 մյուս ֆրակցիաները, հանրային ձայն, Մայր Հայաստան, ազգային
առաջընթաց, ովքեր ասում են մենք ընդդիմություն ենք, ունեին միասին 33 ձայն։ Եթե իրանք միավորվեին, կարող էին հեշտ անցկացնել իրենց համատեղ միասնական թեկնածու, բայց պարզվեց, որ հանրային ձայն ֆրակցիա, այդ կուսակցության ֆրակցիա, ես կասեի այդպես, չը միացավ, մյուս ընդդիմադիր երկու ֆրակցիաների հետ, ավելին, ազգային առաջընթաց և մայր Հայաստան, այդ երկու ֆրակցիաները բոյկոտեցին առաջի ես նիստը, հույս ունենալով, եթե հանրային ձայնն էլ բոյկոտեր, ստացվում է կվորում չէր հավաքվի ու կլիներ երկրորդ փուլ ընտրությունների, ավելի ճիշտ նոր ընտրություններ կլինեին Երևանի ավագանում։ Պարզ է, հաշվի առնելով, որ Հայաստանը հարձակման տակ է, հաշվի առնելով, որ ապակայունացումը մեզ պետք չէր, ողջունել է, որ հանրային ձայն կուսակցությունը մասնակցեց այդ նիստի։ Իրանք ունեն 7 մանդատ, բայց մասնակցեցին 5 հոգով, մյուս 2 մարդիկ, Արտակ Գալստյան և Տիգրան Ուրիխանյան չկարողացան մասնակցել, բոլորդ գիտեք ինչի պատճառով։ Այդ 5 ձայնը որոշիչ եղավ այն առումով, որ մասնակցեցին 37 պատգամավոր Երևանի ավագանու, դա ավտոմատ նշանակում է, որ նիստը լեգիտիմ էր, 33-ից ավել։ Ընդհանուր թիվը, դու գիտեք, պատգամավորների Երևանի ավագանու 65-ը, ուրեմն 33 հետը գալիս են, նիստը լեգիտիմ է, օրինական է, մասնակցեցին 37 հոգի։ Ուրեմն առաջադրվեց միայն մեկ թեկնածու, Տիգրան Ավիդյանը, ու քանի որ օրենքը այդպես է, որ եթե չկա երկրորդ թեկնածուն, հերիք է հավաքել 40%-ից ավել ձայներ։ Պարզ է, Տիգրան Ավինյանը հավաքեց 32 ձայն, քանի որ քաղ պայմանագիրը և հանրապետություն կուսակցությունը միասին ունեին 32 ձայն, այդ 32 ձայն էլ տվեցին։ Այն 5-ը պատգամավոր հանրային ձայնից չտվեցին Տիգրան Ավինյանին, բայց մասնակցեցին նիստին, դրանով ապահովեցին լեգիտիմությունը այդ նիստի։ Ընտրվեց քաղաքապետ, ինձ համար կարևոր է, որ կայունություն մենք այս փուլում գոնե ունենանք։ Ոնց զարգացումներ կլինեն Երևանի խորհրդի ներսում, ավագանու նիստերում, ինչ զարգացումներ կլինեն, կնայենք, քանի որ այնտեղ 5 ֆրակցիա է, նվազագույնը 2-ը կոշտ ընդդիմադիր, նայենք ինչ զարգացումներ կլինեն, բայց ցանկացած դեպքում քաղաքապետը ընտրված է, ոնց կդերսավորի իրան պարոն Ավինյանը, ժամանակը ցույց կտա, բայց ես կարծում եմ ամենակարևորը այսօր կայունությունն է ներսում երկրի, մեզ պետք չեն նոր ընտրությունները, այս ընտրությունները իմիջալոց ասեմ ձեզ նորմալ էին, լուրջ բողոքներ էտենց էլ չեղան, այն բողոքները, որ եղան քննարկվեցին ճշտումներ ցուցակներում կամ ճշտումներ այդ հաշվարկի ժամանակ արվեցին, ուրեմն բողոքի մեծ բողոքների առիթ էլ չկա, ուրեմն մենք ապացուցեցինք, որ դեմոկրատական ճանապարհով ենք գնում, մյուս կողմից կայունությունը ապահովված է, այդ էլ այս փուլում, երբ որ բոլորս հասկանում ենք, որ վաղը չէ մյուսօր նորից հարձակումներ կարող են լինել մեր վրա, Հայաստանի վրա։ Մարինա Կալյուրանդի ինտերվյու, ինքը տվեց ինտերվյու Արմեն Պրեսին, Մարինա Կալյուրանդը, հայտնի Եվրոպարլամենտի պատգամավոր, որը կարգավորում է Եվրոմիություն հարավային Կովկաս հարաբերությունները, որը զեկույցներ է համապատասխան պատրաստում, դու գիտեք, հաճախ Ադրբեջանը կոշտ քննադատում է Մարինա Կալյուրանդին, երբ որ ինքը քննադատում է Ադրբեջանի ագրեսիան, քննադատում էր Ադրբեջանի ագրեսիան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, հայերի դեմ, Արցախի հայերի դեմ, երբ որ ինքը քննադատում էր
հարցակումները Հայաստանի տարածքի վրա, նույնիսկ մեծ կամպանիա իրանք տանում էին նաև Եվրոպարլամենտում այդ կնոջ դեմ, բայց Մարինա Կալյուրանդը սկզբունքային մարդը հետ չկանգնեց։ Հայ ժողովրդի հերոսներից է, անունը հիշեք, ինքը Էստոնիայից է, նախկինում եղել է Էստոնիայի արտգործնախարարը։ Ինչն է կարևոր այս ինտերվյուում։ Պարզ է, Արմեն Պրեսի թղթակիցը տարբեր հարցեր տվեց, նաև դրա հետ կապված, որ ոտնահարվում են իրավունքները, նաև հայտվում Արցախահայերի կոպիտ, կոշտ, էթնիկ զտման պրոցեսեր ու Եվրոմիությունը սանկցիոն քաղաքականության չանցավ։ Պարզ է, ինքը նկարագրեց, ֆիքսեց, բերեց փաստեր, որ իրոք Եվրոմիությունը շատ ու շատ քայլեր արեց իր օգուտ Հայաստանի, նաև այդ թվում դիտորդական առաքելություն բերեց Հայաստան, տեղավորեց Հայաստանի կառավարության հրավերով և մյուս քայլերը, որը Եվրոմիությունը անում է։ Բայց ինքը շատ ճիշտ նշեց, որ իրոք իրան էլ շատ մտահոգում է, որ Եվրոպարլամենտը կոշտ քննադատում է Ադրբեջանին, այս վերջի Եվրոպարլամենտի հայտարարությունը կամ բանաձևը ընդունված շատ կարևոր էր, շատ քննադատական են Ադրբեջանի դեմ, որտեղ որ պահանջում են սանկցիոն քաղաքականություն, բայց ինքը ասեց, դժբախտաբար դեր Եվրոմիության կառավարություն դեր պատրաստ չի սանկցիաների ու ինքը հենց այն պատգամավորներից է, որը ստիպում է, որ սանկցիա լինի, որ վերանայվեն հարաբերությունները Եվրոմիություն Ադրբեջան, որ այդ գազային ծրագրերը դադարեցվեն, այդ ամեն ինչ փայլուն էր։ Բայց շատ հետաքրքիր էր, ես իրան հավատում եմ, շատ հետաքրքիր էր իր պատասխանը, երբ որ լրագրողը ասեց, Ռուսաստանը մեզ չի աջակցել, բայց տեսակ Եվրոմիությունն էլ չի ապահովում մեր անվտանգությունը և այլ և այլ։ Այդ մտքերը հաճախ մենք լսում ենք Հայաստանում, այդ մտքերը նաև տարբեր քաղաքական ուժերից, նաև նարատիվները, որոնք գալիս են Ռուսաստանից, մեկ-մեկ-մեկ լսում ենք, բայց իր պատասխանը փայլուն էր, այն ինչի մասին մենք միշտ ասում ենք։ Հայեր ջան, կատակ եք անում, ուրեմն Եվրոմիությունը պետք է անվտանգությունը ապահովի այն երկրի, որը հապկի անդամ է, ու ինքը շատ լավ ասեց, ինքը ասում է, միջև Հայաստանը համագործակցում է ռուսական բանակի հետ, ռուսական հատուկ ծառայությունների հետ, ռուսական սահմանապահների հետ, ասում է, ես չեմ պատկերացնում, ոնց կարա Հայաստանը համագործակցի անվտանգության ոլորտով Եվրոմիության հետ։ Ինչ որ քայլեր արված են, դա շատ լավ է, շատ կարևոր է, բայց ասում եմ, ոնց մենք կարանք խորացնել հարաբերությունները, երբ որ սահմանապահները Ռուսաստանի Զվարթնոց այրապորտում կանգնած են։ Ու շատ ճիշտ է ասում։ Հասկանում եք, մենք պետք է հասկանանք, որ կան սկզբունքային հարցեր, Եվրոմիությունը մեր կողքն է, մարդու իրավունքների իմաստով, քաղաքական, դիվանագիտական, այդ աջակցությունը ուղղակի շոշափելի է, մենք տեսնում ենք ֆինանսական, բայց անվտանգային հարցերը լուրջ են, էլի։ Այս ո՞նց եք դուք պատկերացնում, Եվրոմիությունը ուրեմն սկսի մեր աջակցել անվտանգության ոլորտում բացել իր գաղտնիքները, որ ասենք մեր պետական ինստիտուտները համաձայն պայմանագրերի Ռուսաստանի հետ գնան այդ գաղտնիքները տանեն հանձնել ռուսներին, հա՞։ Հա, ես հարց եմ տալիս, ասենք երբ որ լրագրողը, քաղաքական գործիչը այդ հարցը տալիս է, տեսակ Եվրոմիությունը անվտանգության հարցով մեզ չաջակցեց, կարող է շվանգի տեղ եք դնում աշխարհը։ Ուրեմն մենք պետք է կողմնորոշենք, մենք ինչ ենք ուզում, օրինակ ինքը շատ լավ ասեց, ես լսում եմ Հայաստանի վարչապետը Նիկոլ Պաշտյանին, ինքը դժգոհություն հայտնել Ռուսաստանի խաղաղապաներից Լեռնային Ղարաբաղում, ասեց, որ ոչ մի բան իրանք չարեցին պաշտպանելու Արցախ հայությանը։ Ինքը ասեց, Նիկոլ Պաշինյանը բողոքում է, որ Ադրբեջանը հարձակում է Հայաստանի տարածքի վրա, Ռուսաստանը և ՀԱՊԿ-ը չեն աջակցում, ու ինքը հարց է տալիս Կալյուրանդը հենց այդ լրագրողին, ու հետո մենք պրոբլեմ չունենք, մենք պատրաստ ենք աջակցել, բայց դուք պետք է կողմ որոշվեք, ում հետ եք դուք, ինչ եք անում դուք,
Գիտեք, եթե ասել ինչ որ ուրիշ մարդ, ես կասեի ապրի այդ մարդը, բայց երբ որ ասում է հայ ժողովրդի մեծ բարեկամը, Մարինա Կալյուրանդը, դա լուրջ աղազանգ է, դուք որոշում ունենք, մենք չենք կարող ձեզ ստիպել ինչ որ որոշում ունենք. Դա է պատճառը, որ ես ասում եմ, եթե մենք ուզում ենք սկսել, ապահովել մեր անվտանգությունը, պետք է սկսենք պրոցեդուրա հապկից դուրս գալու։ Պետք է ի պաշտոն է հայտարարենք, որ ռուսական խաղապանները չեն կարող մտնել Հայաստանի տարածք։ Իրանք չեն կատարել պարտավորությունները հայ ժողովրդին, արցախահայության չպաշտպանեցին, ուրեմն չպետք է ոտը դնեն Հայաստանի տարածք։ Իմիջանոց լավ լուրերից մեկը մեր պատգամավորները մասնակցում էին 7 օկտեմբերի, մասնակցում էին ՆԱՏՕ-ի պարլամենտական վեհաժողովի։ Դու գիտեք, բոլոր միջազգային կառույցները ունեն նաև պարլամենտական վեհաժողովներ, այդ պարլամենտական վեհաժողովների նիստերը կարևոր են, պարտադիր ուժ չունեն, ՆԱՏՕ-ի պարլամենտական վեհաժողովը պարտադիր ուժ չունի, չի կարող պարտադրել ՆԱՏՕ-ին որոշումներ, բայց լուրջ քաղաքական ազդեցություն ունի, ես միշտ ասում եմ։ Բարի բախտաբար այս անգամ մեր պատվիրակությունը գնաց ու ինչքան հասկանում եմ ակտիվ ընդեղ մասնակցեց աշխատանքներին։ Մյուսը շատ դրական լուր, բավարարչի, բայց շատ դրական լուր, դու գիտեք, որ արտգործնախարարությունը Հայաստանի օկտեմբերի 4-ին տեղյակ պայեց ԱՊԵ երկրների քարտուղարությունը, որ Հայաստանի արտգործնախարարը չի մասնակցի ԱՊԵ երկրների արտգործնախարարների նիստին Բիշկեկում։ Դա շատ կարևոր է, քանի որ Ռուսաստանը անոնս արեց, հայտարարություն արեց, որ շատ հնարավոր է, որ Բայրամով, Միրզոյան Լավրով հանդիպում լինի Բիշկեկում։ Պատասխան մերոնք տվեցին։ Ուստեղ ես ուզում եմ շատ կարևոր բան ասել, ուրեմն Սայատնովան Տամարյանը, հիշում եք այդ հայտնի ֆիզիկոսը, իմ ընկերը ֆիզիկայի ինստիտուտում աշխատող, ինքը գրեց, գիտեք, ես Ստեփան չեմ ազգանում, մենք մեր խելքը չունենք, անընդհատ դուք որպես փորձագետ, մյուս փորձագետները պետք է կառավարության ասեն, չգնա, դա վտանգավոր է, մենք ինչ է, մեր ուղեղը չունենք, ասենք կառավարությունը, չէ, ես կարծում եմ ունի կառավարությունը ուղեղ, բայց Սայատնովային ուզում եմ ասել, մի մոռացի, որ պրոռուսականները կոպիտ ասած, կառավարությունում կան, մեկը չի, երկուսը չի, ես չեմ խոսում այն գաղտնի ագենտների մասին, դրա մասին չեմ խոսում, ես չգիտեմ ով ով է, բայց այն, որ բաց պրոռուսական դիրքորոշում ունեն, ու ես չեմ տեսնում, որ մաքրում են այդ մարդկանցից համակարգը այս Արցախի կորուստից հետո, չեմ տեսնում, որ լյուստրացիա արվում է, ինչի մասին մենք միշտ բարձրացնում ենք հարցը կառավարության առջև։ Ուրեմն չեմ կարծում, որ խելք չունի կառավարություն, ունի խելք, բայց կան ռեալություններ, ու հենց մեր աշխատանքը նրանում է, որ ակտիվացնենք մեր հասարակությունը, որ անընդհատ ճնշում լինի կառավարության վրա, ես նկատի ունեմ հենց քաղաքական, դիվանագիտական, հասարակական ճնշում կառավարության վրա, որ իր քաղաքականությունը, իր վեկտորը, որ սկսեցի փոխել, ավելի արագ փոխեն։ Շատ կարևոր բնական աղետների հետ կապված միջոցառումը Հայաստանում հենց վարժություններ են, լրջագույն, փրկարար ջոկատներ, եթե օրինակ Աստված ոչանի, երկրաշարժ լինի, շատ լուրջ, լուրջ վարժություններ են այ հետ փրկարար ջոկատների, Վրաստանի, Կիպրոսի, Հունաստանի, Ֆրանսիայի, Մոնտենեգրոյի, մենք ասում ենք Չեռնագորիան, Հյուսային Մակեդոնիայի, պատկերացնում եվրոպական երկրների լրջագույն հիմա գնում են Հայաստանում այդ վարժությունները, որ մենք բոլորս ու այդ երկրները, որտեղ որ կարող են լինել բնական աղետներ, նաև երկրաշարժներ, պատրաստ լինեն այդ պրոցեսների։ Դու գիտեք, որ ես ասել եմ ձեզ, որ 9 օկտոբերի բացվեց ԵԽԽՎ-ի նստաշրջանը, լիագումար
ԵԽԽՎ-ը չխառնենք Եվրոպարլամենտի հետ։ ԵԽԽՎ-ն այդ Եվրոխորհրդի պարլամենտական վերջով իմիջիալս իրանց նիստերն էլ Ստրասբուրգում են։ Հիմա այդ նիստերը բացվեցին ու դուք գիտեք, օրակարգում կարևորագույն հարց կա հենց հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում եւ Ադրբեջանի այդ էթնիկ զտումը հայերի Լեռնային Ղարաբաղում։ Նու առաջին այդ նիստը սկսվեց նրանով, որ մեկ ռոպե լրությամբ պատգամավորները հարգեցին, հիշատակեցին այդ զոհվածների Լեռնային Ղարաբաղի այդ վերջի Ադրբեջանի ագրեսիայից, շատ կարևոր պես քայլ արեց սպիկերը ԵԽԽՎ-ի։ Նիստը, որը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղին, Արցախին կկայանա օկտեմբերի 12-ին։ Ուրեմն ուզում եմ ասել, որ պարբերաբար մարդիկ գրում են, չէ, մենակ Արցախ ասեց, ասեք, ես զգուշացրել եմ, միշտ պետք է ասենք եւ Արցախ, եւ Լեռնային Ղարաբաղ։ Դա երազանքն է Ալիևի, որ Լեռնային Ղարաբաղ չասենք։ Իրանք հա ուզում են ասել, որ Ղարաբաղյան տարածաշրջան, ռեգիոնը, ինչի եք ասում Լեռնային Ղարաբաղ, Արցախը միջազգայինորեն ճանաչված տերմին չի։ Լեռնային Ղարաբաղը ճանաչված է, քանի որ Մինսկի խմբում միշտ օգտագործում են Լեռնային Ղարաբաղ։ Դա է պատճառը, որ ես օգտագործում եմ եւ Արցախ անվանումը, եւ Լեռնային Ղարաբաղ։ Այզեմիկ Ալեքսանյան ասաց, որ Վենայում մեծ միջոցառում էր ի պաշտպանության Արցախահայության։ Շատ կարևոր է, Ավստրիայի դերը Եվրոպայում փոքր չի։ Դու գիտեք, որ օկտեմբերի 9-ին հայկական համայնքը Արգենտինայում անցկացրեց, կներեք, օկտեմբերի 7-ին անցկացրեց մեծ միջոցառում Ադրբեջանի դեսպանատան դիմաց։ Այնտեղ ելույթով հանդես եկան վարդապետ Արեն Շահենյանը եւ Արգենտինա հայության այդ կազմակերպությունների համատեղ նախագահ Ալեքսանդրո Կալպակյան։ Շատ կարևոր է, որ կան կազմակերպություններ արգենտինահայերի ուժեղ, ազդեցիկ ու կա մեծ այդպես կոալիցիա այդ կազմակերպությունների։ Ես նաև պետք է ասեմ, որ շատ ակտիվ է աշխատում այն կառավարության կողմից նշանակված պատվիրակությունը, որը գլխավոր է Եղիշե Կիրակոսյանը եւ Սիրանուշ Սահակյանը, իրենք շատ ակտիվ աշխատում են իրենց խմբով, որ անընդհատ տարբեր հարցերով դատի տան եւ Ադրբեջանը, եւ հիմա պայքարում են, որ սանկցիոն քաղաքացիություն լինի, օրինակ Հայաստանը ընդդեմ Ադրբեջանի երկու հայց հիմա մտավ միջազգային Մաքի դատարան։ Այդ շատ կարևոր է այդ աշխատանքը տանել, որ չլկտիանան, որ այդ զսպիչ մեխանիզմները այն օմինենև լինեն։ Դա երաշխիք չի, բայց շատ կարևոր մեխանիզմ է ազդելու նաև միջազգային կարծիքի վրա։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, կներեք, ՅՈՒՆԻՍԵՖ-ը, գիտեք, ՅՈՒՆԻՍԵՖ-ը այդ ՄԱԿ-ի ստորաժաբաժանումն է, որը զբաղվում է երեխաների հարցերով, ստեղի գրասենյակը ՅՈՒՆԻՍԵՖ-ի ու ղեկավարը Քրիստին Վեյգանդը շատ ակտիվ կին է, ինքը պահանջում է, որ էլ ավելի մեծ աջակցություն լինի Արցախը երեխաներին, այնտեղ առողջության լիքը պրոբլեմ կա, շատ շնորհակալ եմ իրեն, շատ-շատ շնորհակալ եմ։ Ես պետք է ասեմ, որ այսօր ես խոսում եմ վտանգների մասին, գիտեք, իմ ռուսերենը բավական ուժեղ կամ վարժ ռուսերեն է, նորպությունները ես զգում եմ։ Այն, հիշում եք, որ ես ասում էի, այն փող արտգործնախարար Ռուսաստանի Գալուզինը երեք նույնիսկ բերեցի առանձին դրվակներ, հիմա նպատակ չունեմ խորանալ, բայց ես ուշադիր հարց կարդացի տեքստը, ես համոզված չեմ, որ մարդիկ այս նոր էլիտայում այդքան լավ գիտեմ ռուսերենը, կարող է գիտեն այդպես խոսակցականը, բայց ճիշտ ես ասեմ, երբ որ ուշադիր կարդում ես, ուղակի ձեր են առնում մեզ։ Դա շատ լուրջ վտանգ է, գիտեք, եթե մեր դեմ բան են ասում, դա էլ է վտանգ, բայց գիտեք, այդպես նուրբ ձևով ձեր առնելը
Դա նշանակում է, որ մենք վտանգի տակ ենք գտնվում ու բոլորս դրա մասին պետք է մտածենք ու խոսենք։ Ես ուզում եմ ասել, որ միշտ այդ օրինակները բերում են, ոնց են պետությունները պաշտպանում իրենց անվտանգությունը։ Նայեք Էստոնիան։ Էստոնիան ոնց արձագանքեց այս Պաղեստինա-Իսրայելական այդ պատերազմի։ Սկզբից Խամասը ուղղակիորեն աղաբեկչական ակտեր էր անում, Իսրայելը պատերազմով պատասխանեց ու հիմա գնում է պատերազմ։ Բայց ոնց Էստոնիան այդ վտանգներին արձագանքեց։ Ուրեմն Էստոնիայի կառավարությունը ունի ցուցակ պաշտոնյաների, ովքեր գաղտնիքներ են կրում։ Ու իրենց օրենքը ֆիքսում է մեկ բան։ Եթե մարդը մտնում է Ռուսաստան, Բելարուս կամ Հյուսիսային Կորեա, այդ մարդը պարտավոր է իրենց հատուկ ծառայություններին տեղափոխել 5 օր առաջ։ Այս օրենքը կարգավորում է մի քիչ այդ հարցը։ Տես մարդը, որ կրողն է գաղտնիքների, տարբեր մակարդակի գաղտնիքների, բայց կրողն է, ինքը իրանք ունի այդ 3 երկրները մտնել։ Հիմա քանի որ զարգացումները գնացին, նաև պատերազմ մեր տարածաշրջանում, որը հրահրեց Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի դեմ, հիմա այդ ցանկի մեջ իրանք մցրեցին եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, եւ Չինաստանը, եւ Իրանը, եւ կենտրոնական ասիական բոլոր 5 երկրները։ Քանի որ Էստոնիան հասկանում են, որ պրոբլեմները բարդ են, շատ են պրոբլեմներ։ Ու Էստոնիան, որը դատապարտեց Ադրբեջանին այս վերջի ագրեսիայի դեպքում հայերի դեմ, ինձ համար դա շատ կարևոր է, որ Էստոնիան դատապարտեց, ոչ միայն Եվրոմիության հետ միասին դատապարտեց, նաև առանձին, ու դա շատ ողջունել է, ուղղակի շնորհակալ եմ Էստոնիայի կառավարությունը։ Բայց Էստոնիան մցրեց այս երկրները, նաև այդում Հայաստանը, Ադրբեջանը, Չինաստանը, Իրանը, կենտրոնական ասիական երկրները, այդ ցանկի մեջ Ռուսաստանի, Բելարուսի եւ Հյուսիսային Կորեայի հետ, որ իրենց պաշտոնյաները, երբ որ մտնում են այս երկրները, պարտավոր են իրենց հատուկ ծառայություններին 5 օր առաջ տեղյակ պահել։ Դու կարող ասել, բայց ի՞նչ մեջը ընկավ Հայաստանը։ Մեզ մոտ ժողովրդավարության աստիճանը բարձր է, բայց եկեք երբ չխափենք, ռուսական զորքը ստեղ է Գյումրիում։ Ռուսական ինչ որ կետեր ամբողջ Հայաստանով մեկ դնում է այդ ռազմաբազան, ու ես չգիտեմ դա օրինական է թե ոչ։ Ռուսական սահմանապահները Զվարթնոցից սկսած նստած են, ու իրենք հասկանում են, ամեն մի պրովոկացիա, սադրանք կարող է լինի իրենց պաշտոնյաների դեմ, որոնք ասենք ուզում են գալ Հայաստան հանգստանալ։ Եթե պաշտոնական այցելությունը, դա այլ հարց է։ Բայց եթե պաշտոնական չի, եթե իրանք արևանգ են, մենք կարող ենք երաշխիք իրանց տալ։ Պարզ է, երեխա չեն, չենք կարող։ Մեկ մարդ չի, որ ինձ բողոքում էր, որ սահմանապաները, ռուս սահմանապաները հաճախ ոչ օբյեկտիվ ուսումնասիրում են անձնագրերը Եվրոպայից եկած մարդկանց, Կանադայից, Միացյալ Նահանգներից։ Բայց տեսակ Էստոնիան ոնց արձագանքեց։ Հիմա ես հարց եմ տալիս, մենք այդ սահմանափակումը ունենք, մեր պաշտոնյաները ուր ուզում, երբ ուզում գնում են, մենք այս ձևի խնդիր դրել ենք մեր աչքով։ Բայց այս ահավոր հիբրիդային պատերազմի օրոք կառավարությունը պարտավոր է այդ սահմանափակումները մտցնել, կապված հենց մեր պաշտոնյաների անվտանգության հետ, գաղտնիքների հետ կապված։ Հետո նախկին պաշտոնյաները բոլորը, ով ուզում էր, գնաց Հայաստանից, ասենք մի տարի առաջ, կես տարի առաջ կորցնել պաշտոնը, գնաց, բայց ինքը կրողն է, չէ՞, այդ գաղտնիքների։ Պետք է մտածել, հասկանում եք, աշխարհը փոխվում է արագ։ Նայեք Ռուսաստանը ոնց օգտագործում է այս պատերազմը, Պաղեստինա-Իսրայելական, ոնց է օգտագործում։ Ռուսաստանը հիմա մեծ աղմուկ աշխարհով մեծ բարձացնում է, որ իբր զենքը Խամասին տվեց Ուկրաինան։ Պատկերացնում եք, ուկրաինացին քիչ զենք ունեն, ամբողջ աշխարհից խնդրում են, որ զենքը տան, որ կարողանան պահել իրենց երկիրը,
Ռուսաստանը ասում է, չէ, իրենք Խամասին տվեցին զենք, որ Խամասը կրակի Իսրայելի վրա։ Չէ, հասկանում եք, այդ օրինակը անբարոյական քայլի օրինակն է, բայց մյուս կողմից տեսակ Ռուսաստանը ուզում է խառնել աշխարհը, որ Ուկրաինայի դեմ, որի դեմ Ռուսաստանը կռվում է, որ դիրքերը աշխարհում թուլանան։ Թուրքիայի պաշտպանության նախարարը հայտարարությունով հանդես եկավ ու ասում է, մենք բոլոր քայլերը Ադրբիջանի ողջունում ենք, այդ լեգիտիմ քայլեր են, քանի որ իրանք պաշտպանում են իրանց տարածքային ամբողջականությունը։ Ինչ է դա նշանակում մեզ համար, որ եթե վաղը Ադրբիջանը հարձակվի այդպես կոչված անգլավների պատճառով մեր վրա, Թուրքիան դա էլ կողջունի ու Ռուսաստանը պարզ է։ Հիմա Լավրովի ասացը, ամենամեծ վտանգը Լավրովի ասացի մեջ էր։ Լավրովի ասացը նաև ինքը գրեց ինչ-որ հոդված, տպեց հոդված, այդ հոդվածում այն հատվածը, որը հարավային Կովկասի հետ է կապված, այնտեղ ինչ է գրված, որ Բրյուսելը փաթաթում է վզին Հայաստանի եւ Ադրբիջանի միջնորդական այս միջնորդական առաքելությունը։ Ու Վաշինգտոնի հետ միասին, ապակայոնացնում է հարավային Կովկասը։ Հիմա ինքը ասում է, երբ որ Երևանը ու Բաքուն ճանաչեցին իրանց փոխադարձաբար, ճանաչեցին տարածքային ամբողջականությունը, պետք է սկսել նորմալ ապրել։ Տողերի առանքում պետք է ասեմ, որ ինքը նկատի ունի, որ ադրբիջանցիք հանեցին Արցախահայությունը, ու հիմա հարց չկա, հիմա լեզու գտեք։ Այդ ցինիզմ է դա կոչվում։ Բայց ինքը ասում է, եւ ռուս խաղապանները, որոնք գտնվում են հիմա Լեռնային Ղարաբաղում, իրանք պատրաստ են աջակցել, որ Ադրբիջան-Հայաստան խաղաղություն լինի։ Կոպիտ ասած, իրանք ուզում են բերել այդ խաղապաներին Հայաստան ու շարեն սահմանների Հայ-Ադրբիջան սահմաններով։ Ինչու՞։ Այն պլանը, որը կա, խլել մեզանից այդպես կոչված անկլավները, տալ Ադրբիջանին այդ Սյունիքի հատվածի մի մասը և հետո դուրս գալ այդպես կոչված Զանգեզուրի միջածք։ Այդպես կարդացվում է հեշտ, որ ստեղ պետք չի լինել քաղաքագետ, չգիտեմ, հանճարը ինչ-որ վերլուծաբան, սպառնալիքը գրված է իր հոդվածում։ Կոչեմ անում կառավարությանը ուշադրություն դարձնել։ Համոզված եմ, որ այդ աշխատանքը գնում է, բայց քանի որ մեր փորձը նաև մեծ է, մենք ուզում ենք այդ փորձով օգտակար լինել կառավարությանը։ Հստակ է Լավրովի հոդվածում, որ իրանք ուզում են այդ խաղապաներին տեղափոխել Հայաստանի տարածք, որ նույն խաղը խաղան։ Այդ խաղապանները աջակցեցին Ադրբիջանին հայաթափել Արցախ։ Այնտեղ մեծ շահեր են՝ Թուրքիա, Ռուսաստան, ու ծախեց Ռուսաստանը Արցախը Ադրբիջանին եւ Թուրքիան։ Հիմա ինքը ուզում է ծախել մյուս հատվածները Հայաստանի։ Դու գիտեք, որ երկրորդ անգամ Մակի Միսյան եկավ Լեռնային Ղարաբաղ, չգիտեմ ինչ խաղեր է տալիս Ալիևը, ժամանակը ցույց կտա։ Պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի հաղորդագրություն է տվել, որ ռուս խաղապաները իրանց աշխատանքը կատարում են, իրանք ապահովում են Անդորա Ղարաբաղում, որ այնտեղ արյունաթափություն չլինի, չգիտեմ, որ արյունաթափության։ Հեսա մաքրեցիք հայերից, արյունաթափություն եղել է, հիմա հայեր չկան Արցախում, էս ինչ հաղորդագրություններ են։ Այդ համաձայնեցված է ադրբիջանցիների հետ։ Ինչի դրա դեմ ադրբիջանցիք բան չեն ասում, դե հայեր չկան, ադրբիջանցիք կարող են ասել, էս ինչ է ասում։ Համաձայնեցված է, որ աշխարհին ցույց տան, որ իբր հայեր այնտեղ կան ու իբր այդ խաղապաները դեռ պետք են։ Իրանց ժամանակ է պետք, որ համոզեն Հայաստանը, որ տեղափոխեն ստեղ այդ խաղապաներին։ Հետո խոսվում են դրա մասին, որ պահակակետեր են ստեղծված 25 հատ Ղարաբաղում, այնտեղ որտեղ որ զենքերն են, այդ զենքերը, որ իրանք վերցրեցին, այդպես էլ գրված է, ռազմական
խմբավորումների լեռնային Ղարաբաղի, չգիտեմ այդ տերմինը ինչի մցրեցին, ռազմական խմբավորումների լեռնային Ղարաբաղի, որ հայերից իրանք խլեցին, հիմա այդ զենքը միասին պահակակետերով պաշտպանում են, ու մերոնք պետք է ուսումնասիրեն են, ինչի համար են բաները ասում, պատասխանը ես ունեմ, Բայրամովը ասեց ինչի համար, Բայրամովը Լուիս Բոնոին, Լուիս Բոնոն դա Մինսկի խմբում և Կովկասում Միացյալ Նահանգների հատուկ լիազորությունների դեսպան։ Երբ որ Բայրամովը հանդիպեց, երեք Լուիս Բոնոյի հետ ինքը ասեց, մենք հակատերորիստական գործողություններ ենք անցկացրել։ Հակատերորիստական, ուրեմն Ղարաբաղցիք տերորիստ են, Արցախցիք իրանք էլ, չգիտեմ, աղավնի են էլի խաղաղության։ Այ հենց դրա համար, ու Ռուսաստանի հայտարարությունը բռնում է այն խոսքերի, որը Բայրամովը ասեց Լուիս Բոնոյի հետ, ու այնտեղ քննարկում էին, ոնց են իրանք հայերին ինտեգրում Ադրբեջան, այնտեղ մակ 50 հոգի չկա հայ, այդ ում են ինտեգրում Ադրբեջան, ուրեմն ես այս վերջի մասում իմ ելույթի մի քանի կարևորագույն ձեր հարցերի կպատասխանեմ։ Առաջինը միշտ արշավագրությունը ես նշում եմ, Ներսեսը Մոսկվայից, Գոհար Մադատովյանը Լոս Անջելիս, Անետը Դրապը Լեաստանից, Գեղամ Սարոյանը Լոս Անջելիսից, Անայիտ Տոնյանը Բրյուսելից, շատ ու շատ ակտիվ մարդիկ մեզ աջակցում են, Կարինե Գրիգորյանը ասեց, որ իր պապը Ստեփան Գրիգորյանն է, Մարո Բադասյան, Վիկտորիա Ռևազովի, Գայանե Ավագյան, բոլորը շատ-շատ ակտիվ են, ես շատ շնորհակալ եմ, պարբերաբար անունները տալիս են, դա անհրաժեշտ է, Լյուսիա Սանտրոսյանին խնդրանքով եմ դիմում, ինքը ասեց, որ կա, ինքը գիտի, որտեղ է ընտանիք, որտեղ որ 5 երեխա կա ու տատն է պահում, ես շատ խնդրում եմ Լյուսիային Սանտրոսյան, կապի դուրս եկեք ինձ հետ Facebook-ով, համար ուղարկեք ձեր մոբիլային, ես կզանգեմ, որ ես ընտանիքին օգնենք, կասկած ես չունեմ, որ իշխանությունը իր քայլերը անում եմ, կասկած չունեմ միջազգային կառույցները, բայց հաճախ լինում է, որ ուշ են հասնում, այդ մեխանիզմները իներցիոն են, երբ որ մենք լսեցինք, որ Ռումինիայի կառավարությունը մեզ աջակցեց, Իտալիայի կառավարությունը, այդ գումարները չեմ ասում շատ մեծ են, բայց այդ աջակցությունը շատ պետք է մեզ, չէ, Եվրոմիությունը աջակցեց, Հունաստանը աջակցեց, Միացյալ Նահանգներ, Կանադան, այդ գումարները գալիս են կարմիր խաչ, առողջապահություն նախարարություն, քանի որ լիքը մարդիկ կան հիվանդ, ծեր մարդիկ, երեխեք հիվանդ, բայց ամենօրյա հոգատարությունը պետք բազմազավակ ընտանիքներին, ուրեմն մենք լրացնում ենք այն բացերը, որոնք կան։ Ալինա Սիսակյան Ֆրանսիայից, ինքը ասում է, ոնց կարա Հայաստանը այդ ամեն ինչից հետո տաղ իրավունք Սյունիքում դնել Ռուսաստանի հյուպետոսությունը։ Այս իր հարցադրումը ուղղում եմ մեր կառավարությանը, կառավարությանը ասում եմ, մենակ այս վերջի 3-4 օրվա մեջ 100 հազարավոր մարդիկ նայեցին մեզ, ու նվազագույնը մի քանի հազար գրում էին դրա մասին, ոնց կարելի է Սյունիքում դնել հյուպատոսություն ռուսական, այդ ոնց որ մեր զինվորի թիկունքից կանգնացնեց ավտոմատով մարդ։ Սյուզանա Ստեփանյան ավելի հետաքրքիր ասեց, այս փուլում, իմանալով Ռուսաստանի քաղաքականությունը, միշտ պետք է անել այն, ինչ չի ուզում Ռուսաստանը, ինչի դեմ է Ռուսաստանը, դու պետք է դա անես։ Հիմա ես, երբ որ դիմեցի այս վերջի հաղորդման ժամանակ Ղարաբաղի մայրերին, գիտեք, ես չէի ուզում շատ ու շատ վտանգների մասին խոսել, շատ խորը, ուղղակի ասեցի, վտանգ կա, Ռուսաստան եթե գնաք, իմացեք ձեր ամուսինների, ձեր տղաների վտանգ է սպառնում, ու Ալինա Սիսակյանը, չէ, կներեք, Դավիթ Ասլանյանը և Սիրան Գյոզալյանը ինչի մասին ասեցին, ասեցին, պարոն Գրիգորյան, նաև զգուշացրեք, մեկ տեղեկություններ ունենք, որ Ղարաբաղից գնացած մարդկանց Ռուսաստանում հատուկ ծառայությունները
վերահսկողության տակ կվերցնեն ու երբ որ պետք է բանակ ուղարկել, կձերբակալեն, եթե իրանք հրաժարվեն, կհանձնեն Ադրբիջանին։ Ես չեմ ուզում թաքցնել ձեզանից, չեի ուզում դրա մասին ասել, շատ վախացնել արցախամայրերին, բայց այսօր պարտավոր են ասել, քանի որ Դավիթ Ասլանյանը և Սիրան Գյոզալյանը հրապարակային ասեցին այդ վտանգի մասին։ Ուրեմն Ադրբիջանը, այո, ձերբակալեց միայն նախկին նախագաներին ու նախկին պաշտպանության նախարարներին Լեռնային Ղարաբաղի, բայց ցուցակները, բոլոր այն երիտասարդ տարիքով մարդկանց, ովքեր կռվել են եւ առաջի պատերազմի ժամանակ, երկրորդը պատրաստ է, Ադրբիջանը իրենց վրա գործ է հարուցել, հետո կտարածի Ռուսաստան, Բելարուս այն երկրների հետ, ում հետ ինքը ունի համապատասխան պայմանագրեր, որ իրենց վերադարձնեն կամ հանձնեն Ադրբիջանին։ Լապշինի պատմությունը դուք հիշում եք, Լապշինը Ռուսաստանի, Իսրայելի, Ամերիկայի քաղաքացիներ, բայց Բելարուսը հանձնեց Բաքվին։ Այ հիմա, եթե գնաք դուք Մոսկվա, այդ վտանգը միշտ կախված կլինի ձեր զավակների գլխի վրա, ձեր ամուսինների։ Հասկանում եք, այդ մեծ պայքարը հիմա գնում, ուրեմն միամիտ պետք չի լինել։ Մենք պարտավոր ենք զգուշացնել, որ շարի մեջ մարդիկ չընկնեն, հասկանում եք, Ղարաբաղի հետ կապված Ադրբիջանը կշարունակի այդ իրավական պայքարը նաև հայտնվում մեր դեմ։ Կարծես թե դատակեցին Ղարաբաղը, կարծես թե պետք է ուրախանան, ոչ, իրանք կշարունակեն, որ փոխհատուցում չտան, որ Ղարաբաղցի չվերադառնան, մեծ պայքար է գնում արցախցիք, որ չվերադառնան։ Ու այդ պայքարի մեջ այդ բաղադրիչները շատ լուրջ են, ուրեմն լուրջ մոտենանք։ Ես ավարտում եմ ելույթը, խնդրում եմ բաժանորդագրվել, խնդրում եմ լայքը, կիսվեք, հարցեր ուղարկեք, տեսակ ես պատասխանեցի, բայց ի նորից կոչ եմ անում, բոլորս պետք է հասկանանք, այո, ժամանակները ծանր են, բայց եթե ադեկվատ արձագանքենք շատ ու շատ վտանգները ուղակի կջերմեն, կգնան, հեսա վախում են, գազը կանջատեն, ոչ մի բան էլ չեն անջատեն, եթե ճիշտ ես արձագանքում, ու ուզում եմ նորից կոչանել, շատ լուրջ մոտենալ հոկտեմբերի 18-ի ելույթին, որը պետք է ունենա մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը Ստրասբուրգում Եվրոպարլամենտի առջև։ Ստեսություն ձեզ։